Իսլամական հեղափոխության առաջնորդի խորհրդականը Հայաստանի դեսպանին է հանդիպել եւ կրկին հայտարարություն է հնչում իրենց կողմից, կարծեմ նախնական շրջանում էլ իրենց գնահատականները սուր էին, որ TRIPP-ը նույն Զանգեզուրի միջանցքն է, որ Իրանը դեմ է այդ նախագծին եւ այսպես շարունակ։ Ուզում եմ հարցնել, Հայաստանը պարբերաբար պնդում էր եւ հիմա էլ կարծես թե նույն դիրքորոշումը կա, որ փարատված են այն մտահոգությունները, որ կարող է Իրանը ունենալ, չկա որևէ խնդիր, բայց շարունակում են այս գնահատականները հնչել։ Ձեր կարծիքով ինչու եւ առհասարակ այս գնահատականները մտահոգում են Երևանը։ Նախ պետք է հիշել նաև, որ ձեր նշած հրապարակմանը զուգահեռ եղել է նաև հրապարակում, թե ինչ է ասել մեր դեսպանը իրանական կողմին, եւ դեսպանը կրկնել է, որ TRIPP-ը բիզնես նախագիծ է, որը գործելու է Հայաստանի ամբողջական ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, իրավազորության ներքո եւ հավասարության, փոխադարձության սկզբունքներով, եւ ոչ, TRIPP-ը նույն Զանգեզուրի միջանցքը չէ։ Ինչ վերաբերում է Իրանի դիրքորոշումներին, մենք մշտապես կապի մեջ ենք մեր իրանցի գործընկերների հետ եւ տեղեկացնում ենք իրենց զարգացումների վերաբերյալ, հաշվի ենք առնում իրենց զգայունությունները, իրենց շահերը հաշվի առնված են, եւ այս առումով շատ կարեւոր է նշել, որ Իրանի արտգործնախարարությունը, այդ թվում Իրանի արտգործնախարարը բազմիցս նշել է, որ այս նախագիծը իրենց կարմիր գծերը հաշվի առնում է եւ նաեւ հնարավորություններ է ստեղծում իրենց համար։ Ես կարծում եմ, սա ուժի մեջ է։ Իսկ պարոն Ռուբինյան, այդ դեպքում ինչու են նման հայտարարությունները ձեզ հնչում, ինչն է։ Դե մենք բազմիցս պարբերաբար նաև մենք եք պարզաբանել։ Մենք պետք է հաշվի առնենք Իրանի, ընդհանրապես ցանկացած երկրի պաշտոնական դիրքորոշում հայտնում է տվյալ երկրի արտգործնախարարությունը։ Մենք հիմնվում ենք Իրանի արտգործնախարարության հայտարարությունում։ Այսինքն կարող ենք ասել, որ այս մտահոգությունները, որ այս մյուս թևից են հնչում, այդքան էլ չի անհանգստացնում Երևանին։ Մենք կարող ենք ասել հետևյալը, որ Ա, բացառվում է Հայաստանում լինի որևէ նախագիծ, որը կհակասի Հայաստանի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը եւ չի լինի Հայաստանի լիակատար իրավազորության ներքո։ Բ, մենք հաշվի առնում ենք մեր հարևանների բոլոր կենսական շահերը եւ Իրանի դեպքում ընդհանրապես այդ շահերը Հայաստանի հետ մեծամասամբ համընկնում են։ Մենք չենք կարծում, որ կա որևէ անհանգստանալու բան եւ այս առումով ընդհանրապես կապի մեջ ենք մեր բոլոր գործընկերների հետ եւ մեզ ուրախացնում է այն փաստը, որ Իրանի արտգործնախարարությունը բազմիցս նշել է, որ այս հարցում իրապես միջանցքի խնդիր չկա եւ Իրանի կարմիր գծերը նույնպես հաշվի առնված են, որովհետեւ իրականում դա ոչ միայն Իրանի կարմիր գիծն է, դա առաջին հերթին Հայաստանի կարմիր գիծն է, որ Հայաստանի տարածքով արտատարածքային միջանցք չի լինելու։ Պարոն Ռուբինյան, Ռուսաստանից եւս այս առումով հայտարարություն կա, ասում են, որ Մոսկվան պատրաստ է Երևանի հետ քննարկել այսպես կոչված TRIPP-ի երթուղին, նշում են, որ Հարավկովկասյան երկաթուղի ընկերությունը կոնցեսիա ունի Հայաստանի երկաթուղային ցանցի կառավարման համար եւ որ հանրապետությունով ասում է նաեւ ռուսական երկաթուղին, այսինքն համատեղման նաեւ մասին են խոսում։ Արդյոք Ռուսաստանի ներկայության մասով քննարկումներ կան ԱՄՆ-ի հետ։ Ինչի մասով։ Չէ, չկա։ Ներկայության։ Իսկ ինչպես են իրենք մասնակցություն ունենալու։ Նման քննարկում չկա։ Իսկ այնտեղից հնչող հայտարարությունները ուղղակի ցանկություններ են, ինչպես կբացատրեք այդ դեպքում։ Չեմ կարող բացատրել։ Այսինքն ցանկություն չկա, պարոն Ռուբինյան, թե քննարկում չկա։ Ես չեմ հասկանում։ Դե իրենք ասում են, պետք է մասնակցություն ունենան։ Դուք բացառում եք, որ այդ նոր կառուցվող երկաթ... Բայց խոսում եմ մարդու հետ։ Ինչի մեջ։ Նրանք ասում են, պատրաստ են քննարկում ունենալ։ Շատ լավ, ուրախ ենք, որ պատրաստ են քննարկում ունենալ։ Ուրախ ենք, որ պատրաստ են քննարկում։ Մենք էլ ենք պատրաստ։ Ինչին։ Այդ քննարկումը։ Ինչ քննարկում։ Պարոն Ռուբինյան, Ինչ ասաց։ նկատի ունեն TRIPP նախագծում իրենց ներգրավվածության։ Նման քննարկումներ չկան։ Ռուսական ընկերություն անվանական համանուն է։ Սիրելիներս, ուզում եք 160 անգամ ասեմ, նման քննարկումներ չկան։ Բայց բացառում եք, որ նոր կառուցվող Ես հիպոթետիկ հարցերի չեմ պատասխանում։ Ես իրար պարոն Ռուբինյան, ես հարց ուզում եմ ձեզ։ Այո, շատ լավ։ Լսում եմ ձեզ։ Արդյոք մինչև տարվա ավարտը, ինչպես բազմիցս հայտարարվել է, կաթողիկոսին հեռացնելու գործընթացը կավարտվի։ Որտեղ, ով է հայտարարել, որ կաթողիկոսին, եթե հավանաբար կաթողիկոս ասելով նկատի ունեք Կտիչ Ներսյանին, ով է հայտարարել, որ մինչև ով է հայտարարել, որ մինչև տարվա ավարտ, ով։ Անուն, ազգանուն։ Հավանական Հավանական համարում։ Հա, հավանական համարում եմ։ Հավանական համարում եմ ընդհանրապես, որ Կտրիչ Ներսյանը, այսպես ասեմ, հավանական չեմ համարում, որ Կտրիչ Ներսյանը որևէ ձև ունի իր ձևով կամ այլ ձևով որևէ ձև ունի մնալու կաթողիկոսական գահին, որովհետև ինքը չի կարող մնալ այդ Ձեր ձև ասեք, ո՞նց եք իրեն հեռացնել։ Ես կարծում եմ ինքը կհեռանա։ Քրիստոնեաբար, քրիստոնեաբար, քրիստոնեաբար։ Մի քիչ բացենք, պարոն Ռումյան, շատ Ինչ կա, Աստվածաշունչը կարդացեք, կբացվի։ Իսկ Ամանորի գիշերը շնորհավորանքը ցուցադրվելու է, թե այս տարի Ում շնորհավորանք։ Կաթողիկոսի։ Ես կարծում եմ թափուր է մեր կաթողիկոսական գահը։ Կարող ուրիշ հոգևորականի տեսնենք, օրինակ։ Չգիտեմ, չգիտեմ, ես ոչ Ամերիկում եմ աշխատում, ոչ էլ հոգևորական եմ։ Պարոն Ռուբինյան, ՍԿՀ-ում սկսվել է թեկնածուների հետ երկխոսությունը կամ հարցաքննություն, հարցուպատասխան քննություն, չգիտեմ, դուք գիտեք ինչպես ձևակերպեք, ուրեմն Ի՞նչն է, նորից կասեք։ Ձեր թեկնածուների հետ Հա, ինչ հարցաքննություն, ինչ նկատի։ Երկխոսություն եք սկսել, հարցուպատասխան։ Հա, հարցաքննություն բառը օգտագործեցիք, հա։ Բայց ինչի եք դուք, օրինակ, տես բառեր օգտագործում։ Հարցաքննություն կարող է, օրինակ, Հայ ազգային կոնգրեսում լինի, ինչի եք դուք տես բառեր օգտագործում։ Մենք ձեր մոտ տպավորություն ենք թողել հարցաքննողների, հա։ Քննողների։ Ոչ էլ քննողների։ Հա։ Ոչ էլ երկխոսություն է։ Մենք ի տարբերություն Հայաստանի կուսակցությունների գերակշիռ մեծամասնության, ես կասկածում եմ, որ նույնիսկ ի տարբերություն բոլոր մյուս կուսակցությունների, ունենք նախընտրական ցուցակի ձևավորման ժողովրդավարական սիստեմ, երբ որ նախընտրական ցուցակը ոչ թե ձևավորում է մեկ մարդ կամ մեկ վարչություն, այլ մենք ունենք հստակ ընթացակարգ, որ մարդիկ կուսակցականները, ի դեպ նաև ոչ կուսակցականները կարող են առաջադրել իրենց թեկնածությունները ցուցակում ընդգրկվելու համար։ Հետո վարչությունը հանդիպում է թեկնածուների հետ, ունենում է նախնական քննարկում, որի արդյունքում իրականացնում է թեկնածուների գրանցում։ Հիմա մենք այդ փուլում ենք։ Հիմա շարունակեք ձեր հարցը։ Նախնական քննարկումների փուլում քանի թեկնածու է, օրինակ, արդեն կա քանակ, որ 300-ից ավել է դիմել։ Որ, օրինակ, արդեն որոշել եք ձեր այս ցուցակից մարդկանց, Չէ, դե օրինակ, Կարեն Սարուխանյան, Հայկ Չէ, այդ Սարգսյանը, քանի որ գործընթացը չի ավարտվել, ես հիմա չեմ ուզում հստակ ասեմ ով է գրանցվել, ով ոչ, գործընթացը շարունակվում է։ Ինչ եք հարցնում։ Ներողություն, հերթով էլի։ Եթե գաղտնիք չէ, ինչ եք հարցնում, հարցաշարը։ Հիմնականում բարեվարկության հետ կապված հարց, այսինքն միտքը հետևյալն է, քանի որ նախընտրական ցուցակը կազմվելու է համաժողովի կողմից, նախ պետք է թեկնածուներին գրանցեն, որպեսզի իրենք մասնակցեն քվեարկությանը։ Եվ գրանցման հիմք է հանդիսանում մինիմալ շեմ, այսինքն շեմ, որը վարչությունը համարում է, որ թեկնածուն հաղթահարում է, գրանցվելու և քվեարկությանը մասնակցելու։ Ինչպես է կողմնորոշվում, ինչ հարցերի միջոցով։ Դե ըստ իրավիճակի, ըստ տարբեր հարցեր, ակտիվություն, օրինակ, կաթողիկոսի դեմ պայքարի շրջանակում։ Նախ, եթե կաթողիկոս ասելով նկատի ունեք Կտրիչ Ներսյան, ոչ ամենևին ինքը մեր քննարկումների առարկա չէ թեկնածուների գրանցման հարցը։ Տարօրինակ հարց եք տալիս։ Փաշինյանի նվիրվածության չափն եք որոշում։ Ախր, նայեք, օրինակ, կարող է Հայաստան դաշինքում կամ Ռոբերտ Քոչարյանին պատկանող լրատվամիջոցներում մարդկանց գնահատում են ըստ Քոչարյանի նվիրվածության։ Քաղաքացիական պայմանագիր, ներողություն, ներողություն։ Քաղաքացիական պայմանագիրը կուսակցություն չի, որը հիմնված է մեկ մարդու շուրջ։ Քաղաքացիական պայմանագրում քաղաքացիական պայմանագիրը այդպիսի կուսակցություն չի, քաղաքացիական պայմանագիրը, օրինակ, չգիտեմ, այլ նախկին այսպես կոչված նախագահների կուսակցությունների պես չի, որտեղ բոլորը, ներողություն, այո, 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 ի տարբերություն շատ քոչարյանական կուսակցությունների և լրատվամիջոցների քաղաքացիական պայմանագրում մարդիկ կարող են տարբեր կարծիքներ ունենալ։ Նիկոլ Փաշինյանի ասածը չանել ու մնալ կուսակցական, այո, այո, Հովիկ Աղազարյանը դրա վառ օրինակն է։ Հովիկ Աղազարյանը վառ օրինակն է մարդու, որը ներկուսակցական լուրերը հայտնել է լրատվամիջոցներին, փակ տեղեկատվությունը։ Դրա համար ինքը դա հանցագործություն չի, բայց որ ինչքան գիտեմ, որ Հովիկ Աղազարյանը մեղադրվում է կաշառք ուզելու մեջ, բայց դա թող դատարանը, բայց դա թող չեմ կարծում, որ դրա վերաբերյալ դատական, չգիտեմ, դուք ավելի լավ եք հետևում, բայց ինչ եմ ուզում ասել, եթե դուք ձեր հարցերով ուզում եք ենթատեքստ դնել, որ ԿՊ-ն այնպիսի կուսակցություն է, որտեղ ամեն ինչ չափվում է Փաշինյանի նվիրվածությամբ, դուք, կարծում եմ, այս դեպքում դատում եք ձեր սեփական ներողություն արտահայտությանս համար չափվածության աստիճանը։ Պարոն Ռուբենյան, պարզապես հրապարակային դաշտում չենք տեսնում, որ այլ կարծիք հայտնի։ Այսինքն, եթե Չէ, չէ, այլ կարծիք հրապարակային դաշտում չեք ասում։ Ներողություն, երևի լավ չարտահայտեցի։ Նկատի ունեմ ձեր մտքի չափվածության։ Չէ, որովհետև ոչ, որովհետև դուք շատ վիրավորական ենթատեքստ եք դնում ձեր հարցերի տակ։ Այո, որովհետև դուք ենթատեքստում դնում եք։ Հարցնեմ իրեն, ձեզ նվիրված գիներ, ովքեր ձեզ նվիրված են, դա վիրավորված Չէ, դե տեսեք, էլի բան է։ Փաշինյան պիտի հասնի դա։ Օրինակ Ռուբինյանի նվիրվածությունը, Կարող եք հարցնել, կարող եք հարցնել, բայց կրկնում եմ, դուք ձեր հարցի տակ դնում եք մանիպուլյատիվ և վիրավորական ենթատեքստ, որովհետև ես ձեզ չեմ հարցնում, չէ, օրինակ, ձեր գլխավոր արժանիքը ձեր բանում, ձեր խմբագրությունում, միթե ձեր խմբագրին կամ ձեր լրատվամիջոցի տիրոջը նվիրվածությունն է։ Ինչով այլ, ինչով այլ։ Բայց ամեն դեպքում ներողություն եմ խնդրում, իրոք երևի լավ չհնչեց մեկնաբանությունս, բայց հասկացաք ինչ նկատի ունեմ։ Կարծում եք նաև բարեվարքությունը հաշվի առնել կարող եք մի քիչ մանրամասնել, կոնկրետ ինչ մասերով։ Չէ, չեմ կարող, ընդհանուր բարեվարքության մասին է խոսքը, բայց ոչ միայն բարեվարքության, ընդհանրապես թե պրոֆեսիոնալ որակների և ամեն ինչ։ Էֆեկտիվությունը նախորդ գործունեության և այսպես շարունակ։ Պարոն Ռուբինյան, կա կաղացի հայտարարության հետ կապված ԵՄ-ին, որ դիմել է Արցախի ազատության վերաբերյալ։ Ինչ սպառնալիքներ եք նկատում, ինչ եք դրել դրա հիմնավորման հիմքում։ Հիմա մի քանի սպառնալիք ասեմ։ Դե սպառնալիքները հայտնի են, այսինքն չեք տեսնում, որ Հայաստանի ներքաղաքական դաշտում կան դրսևորումներ, որոնք կարող են մեկնաբանվել որպես միջամտության փորձ, կամ չեք տեսնում, որ ապատեղեկատվական արշավներ են տեղի ունենում մեր լրատվական դաշտում, չեք տեսնում, որ օրինակ, չեք տեսնում, օրինակ, որ բացվում են կայքեր, բառիս բուն իմաստով, ասենք, երկու օր կայք է բացվում, մի հատ անգլիալեզու, որտեղ ինչ որ սենսացիոն fake լուր են գրում, օրինակ, չգիտեմ, Փաշինյանը Կանադայում տուն է գնել կամ ինչ են ասում, Հայաստանում Էրդողանի հրամանով կառուցվելու է 12 մզկիթ։ Այս լուրերը ինչ որ նորահայտ անգլիալեզու կայքում գրվում են կամ ինչ որ թուրք լրագրող է գրում, մի վայրկյան, մի վայրկյան։ Օրեր անց, օրինակ, դա հայտնվում է մեր հայկական լրատվամիջոցների էջերում։ Չէ, էլի կարող են լինել, կարող է լինել, չգիտեմ, ապօրինի ֆինանսների օգտագործում։ Ինչ կա, որ հիմա ռեալ անհանգստացնում։ Ինչպես եք դա վերահսկել, օրինակ, ինչ Ախր հարցը անհանգստացնել, չանհանգստացնելու մասին չի։ Տեսնում ենք հավանականություն, որ կարող է լինել միջամտության փորձ և այդ միջամտությունը կանխելու մեր գործիքակազմը մեծացնում է։ Որտեղից միջամտության փորձ։ Օրինակ, Եվրամիությունից ասում է Ռուսաստանից, հիշում եք իրենց։ Ես չեմ տեսել, որ իրենք այդպիսի բան ասեն։ Դատարանը վարչական Ցանկացած արտաքին միջամտության փորձ։ Բայց մեր իրավապահները չեն կարող դա կանխել։ Մեր իրավապահները չեն կարող։ Կարող են, բայց բայց հո Եվրամիության իրավապահները չեն կարող կանխել։ Պարզ չի, որ մեր իրավապահները պիտի կանխեն։ Խոսքը փորձի փոխանակման, չգիտեմ, մեթոդների փոխանակման մասին է։ Պարոն Ռուբինյան, վարչական դատարանը որոշել է, որ 20 թվականի ռազմական դրության ժամանակ կառավարությունն անհիմն է արգելել հավաքներն ու քննադատությունը։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում, արդյոք չափազանցված չի եղել այդ շրջանում ընդդիմադիրներին թույլ չտալ միտինգներ անելը։ Դատական գործի մասով չեմ մեկնաբանի, որովհետև վերջին ատյանին չի հասել, որ որքան հասկանում եմ, տեսականորեն կարող է և բողոքարկվել վճռաբեկ դատարանում։ Իսկ քաղաքականապես, եթե հարցը քաղաքական առումով եք տալիս, արդյոք ես համարում եմ, որ 2020 թվականին համաչափ չի եղել, չեն եղել սահմանափակումներ, չէ, չեմ համարում, ես համարում եմ, որ պատերազմական իրավիճակում այդպես էլ պիտի լիներ։ Դատարանի այս բանը հետևություններ չեք անում, որ սահմանափակվել է։ Նոր ասեցի, որ դատարանի մասով չեմ մեկնաբանի, որովհետև դեռ վճռաբեկ տեսականորեն կարող է վճռաբեկ դատարան բողոքարկվել։ Պարոն Ռուբինյան, երկու շաբաթ առաջ, երբ հրապարակվեցին Լեռնային Ղարաբաղի բանակցային փաստաթղթերը, այդտեղ բացակայում էր QST բանակցային փաստաթուղթը։ Ընդդիմությունից արձագանքելով ասացին, որ հրապարակեք այդ փաստաթուղթը, ինչու չեք հրապարակում։ Այո, եւ պատասխանը կառավարության եղավ այն, որ իրենց տիրապետության տակ նման փաստաթուղթ չկա։ Նախկին դեսպան ՄԱԿ-ում փոխդեսպան Ձյունիկ Աղաջանյանը օրերս հայտարարել էր, որ ԵԱՀԿ դեպոզիտարիայում կա այդ փաստաթուղթը եւ ցանկության դեպքում դուք կարող եք հարցում անել եւ այդ փաստաթուղթը ստանալ։ Հետաքրքիր է, այս ընթացքում փորձել եք Առաջին անգամ լսում եւ ձեր նշած անձի որևէ հայտարարության ես երբևէ լուրջ չեմ վերաբերվել եւ լուրջ չեմ վերաբերվում եւ զարմանում եմ, որ ոնց է այդպիսի անձը ընդհանրապես դեսպան եղել, դա շատ խոսուն է Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի վերաբերյալ։ Այդուհանդերձ, պարոն Ռուբինյան, այդ փաստաթուղթը հայտնաբերելու ուղղությամբ կառավարությունը ջանքեր գործադրում է։ Այդ փաստաթուղթը կառավարությունը հրապարակել է այն փաստաթղթերը, որոնք կան իրենց տիրապետման ներքո, այսինքն իրենց մոտ ինչ կա, հրապարակվել է, ինչ չկա, չի հրապարակվել, որովհետև չկա։ Եթե Քոչարյանը պնդում է, որ այդպիսի փաստաթուղթ կա, թող հրապարակի։ Ձեր գործընկերը Արտուշ Խաչատրյանը իր Facebook-յան էջում այդ փաստաթղթի ոչ պաշտոնական արված առաջարկների քսերակոպիայից մի հատված տպագրել է։ Չի ասել դա ինչ է։ Ես երբ որ իրեն հարցրեցի, ասի դա օրիգինալից արված քսերակոպիայի կտորներ, որ հրապարակել եք, ասաց այո։ Դե չգիտեմ, ուրեմն մանրամասն ինչ նկատի ունի, ինչ փաստաթուղթ է, չգիտեմ, չեմ տեսել ես իր հրապարակած։ Եթե այլ հարցեր չկան,